Խորհրդարանական ընտրությունների նախաշեմին որոշ համայնքներում տեղական իշխանություններն ավելի առատաձեռն են դարձել։ Թարմ օրինակ կա Ստեփանավանում, որտեղ զոհված զինծառայողների 35 ընտանիքներին կանանց միամսյակի առթիվ հատկացվել է ընդհանուր 1.750.000 դրամ։ Պարզ չէ, ինչու կանանց միամսյակին միայն 10 տարի անընդմեջ դրամական օգնություններ ստացած ընտանիքների համար է համայնքապետարանը օգնություն նախատեսել։ Նախկինում 2016-ից ի վեր այս նույն ընտանիքները մայիսի 9-ի հաղթանակի տոնի առթիվ էին ստանում գումար, այն էլ ընդամենը 10.000 դրամ։ Փաստացի նվիրաբերվող գումարն այս տարի հնգապատկվել է, դառնալով 50.000։ Համայնքապետարանի աշխատակազմի քարտուղար Հասմիկ Մովսիսյանն ավականու նիստի ընթացքում չթաքցրեց նպատակը, ցանկանում են շահել զոհվածների ընտանիքների սիրտը։ Ուզում ենք նաև մի փոքր սիրտ շահենք 94 թվականից ի վեր զոհեր ունեցած ընտանիքների մայրերին։ Ավականու որոշմանը կից ոչ թե տեղական բյուջեից աջակցություն ստացողների ցանկն է հրապարակված, այլ դեռ 90-ականներից զոհված կամ անհետ կորած տղամարդկանց 35 հոգանոց ցուցակը։ Պարզ չէ նաև ովքեր են ստանալու 50.000 դրամները, նրանց կանայք, մայրերը թե դուստրերը։ ԿՊԻ-ական համայնքապետ Արմեն Գրիգորյանն անգամ առաջարկում էր գումարի չափն ավելացնել բոլորին բաժին հանելու համար։ Իսկ որ սենց մի տարբերակ, եթե ինչ-որ մի բան ավել պլանավորենք, կարող է տենց անենք ավելի ճիշտ է։ Պլանավորումը հնարավոր է, բայց չեմ կարող ասել ինչ կարգի կլինի։ Դե ուրեմն կամ էլ ասած կիսեք, կարող է տենց ավելի ճիշտ է։ Իրավապաշտպաններն են սա դիտարկել եւ ընտրություններից առաջ վարչական ռեսուրսի կիրառում են համարում։ Ուղղակի ժողովրդավարություն հասարակական կազմակերպությունը փաստում է 2024-ին ՏԻՄ օրենքում արված փոփոխություններն անգամ արգելում են նման դրամական օգնությունները։ Մինչդեռ Ստեփանավանում դրանք ոչ միայն շարունակվում են, այլև աճում ընտրություններին զուգահեռ։ Եվ սա եւս կարող է ընկալվել որպես ընտրական պրոցեսների ժամանակ բարեգործություն կատարելու օրինական գործառույթ։ Նույնպիսի բարեգործական մթնոլորտ է հարևան մարզի Արագածոտնի Թալին համայնքում։ Ավականին 3 միլիոն դրամ է հատկացրել Մաստարագյուղի մի բնակչի նույն գյուղում բնակարան գնելու նպատակով։ Համայնքի ԿՊԻ-ական ղեկավար Տավրոս Սափեյանը ավականու նիստի ընթացքում հիմնավորել է։ Բնակիչն ապրում է քանդման ենթակա ամբուլատորիայի շենքում եւ ունի հիվանդ երեխաներ։ Նոր ամբուլատորիա է կառուցում այնտեղ, հիմա որպեսզի այդ մարդուն չթողենք անտուն, անծածկ, անտանիք իր հիվանդ երեխաների հետ եւ իր սոցիալապես անապահով վիճակը, մենք տուն ենք գնում, 3 միլիոն տրամադրում ենք, մնացածը իր բարեկամներն են տրամադրում, որ այդ տունը գյուղի մեջ գնենք տանք իրեն բնակվին տեղի։ Բայց աշխատակազմի քարտուղարը հակասում է քաղաքապետին։ Ազատությանը հեռախոսով ասաց, թե երեխաները չափահաս են եւ ամենևին էլ ծնողների հետ չեն բնակվում, իսկ գնվող տունն էլ դեռ սեփականության հետ կապված խնդիրներ ունի։ Հա, արդեն տեղափոխվել է այդ բնակիչը։ Չէ, այնտեղ փաստաթղթային հարցեր կա։ Եթե 90-ականներից այդտեղ ապրում, նշանակում է ինքը տարիքով մեծ է, այսինքն երեխաները մեծ են, հա, ճիշտ եմ հասկանում։ Իրանց հետ չեմ ոցու երեխաները։ Այսինքն տանը հիմա մարդու կին են ապրում, 3 միլիոն դրամ եք տվել։ Ընդ որում Թալինի համայնքապետարանի շռայլ նվիրատվությանն արժանացած Հրաչյա Դանիելյանն ընտրողների ռեգիստրի տվյալներով 64 տարեկան է։ Նրա հետ նույն հասցեում հաշվառված եւս 4 չափահաս անձ կա։ Ավականու ընդդիմադիր անդամ Սարգիս Մուրադյանը միակն է եղել, որ դեմ է քվեարկել այս որոշմանը։ Ազատությանն ասած, նիստի ժամանակ էլ հարցրել ու այդպես էլ հարցն անպատասխան է մնացել։ Ինչու հազարավոր անապահովների մեջ ընտրվեց հենց այս մեկը։ Իսկ կարող է իմանաք ով է այդ բնակիչը։ Իհարկե ոչ, չգիտեմ։ Բայց սա Թալինի բյուջեից միակ շռայլությունը չէ։ 8 միլիոն դրամ էլ հատկացվել է 47 գերազանցիկ աշակերտների եւ նրանց ուղեկցող 3 անձանց Վրաստան 7-օրյա շրջագայության ուղարկելու համար։ Որոշել ենք անցած տարի մենք ուղարկել ենք մեր գերազանց առաջադրությամբ երեխաներին Դուբայ, այս տարի ուղարկում ենք Վրաստան։ Եկող տարի մեր բյուջեի վիճակը լավ կլինի, կուղարկենք Ամերիկա։
Թեև համայնքապետը հպարտացավ նաև նախորդ տարվա նմանատիպ դեպի Դուբայ ուղևորությամբ, պաշտոնական փաստաթղթերում այդ մասին որևէ տեղեկություն չկա։ Պետական գնումների կայքում եւս բացակայում է որևէ մրցույթ կամ տեղեկատվություն այն մասին, թե որ ընկերությունն է կազմակերպելու 50 հոգանոց խմբի արտասահմանյան շրջագայությունը այս տարի։ Համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարն այսօր խոստացավ պարզաբանումներ տալ, բայց այլևս չպատասխանեց մեր զանգերին։